մի երկու վարքյան ժամանակ տանք Ժողովուրդ ջան, որտեվ շատ կարևոր է, որ այս նյութը շատ տարածվի եւ այս շատ կարևոր է, որ այս նյութը իսկապես շատ լսվի եւ շատ կարևոր է, որ այս նյութի մասին շատ խոսվի։ Իսկապես շատ կարևոր է, որ այս նյութի մասին շատ խոսվի։ Եվ ասեմ ինչու։ Գիտեք, գրել եմ այդ հարց չկա բառը, որ գրել եմ, ինչի համար եմ գրել այդ հարց չկան, որովհետև այս մի քանի օրերի ընթացքում մենք յուրաքանչյուրս բարև Միք ջան։ Մենք յուրաքանչյուրս ուրեմն ապրումներով մեր զգացողություններով բնականաբար մեր նորմալ վիճակի, մեր նորմալ հասկացածի մեջ չենք գտնվում, որովհետև մեր տեսակը հայտնվել է պատերազմի առաջ, վտանգի առաջ եւ այսօր մենք պայքարի մեջ ենք, բայց դուք նկատեցիք, այս վերջի մի քանի օրերի ընթացքում ակտիվ դրամահավաքներ եւ այլն կազմակերպել արտակարգ ոգեղեն մի հատ զարթոնք մեր ժողովրդի մեջ եւ այս ամեն ինչով հանդերձ ընդհանուր մի հատ հետ կանգնեցի այս ամեն ինչից, այսինքն մի հատ հետ քաշվեցի մի քանի քայլ այս իրավիճակից ու մտածեցի, որ ուզում եմ մի հատ վերլուծեմ այս իրավիճակը, հասկանում եք, այսինքն ուզում եմ հասկանամ իրականությունը, մի հատ պատկերացնեմ ուր ենք, ոնց ենք, ինչ ենք եւ այլն ու եկա այս բանին, որ այս հարց չկան, ինչքան մեծ դժմանություն է մեզ համար, մեր մտածելակերպի մեջ, ինչքան մեծ տկարություն է ինքը առհասարակ եւ ինչքանով է մեզ վնասել, ոչ թե երեք, այսօր, վաղը եւ այլն, բայց 100-ամյակների ընթացքում, դարերի ընթացքում ինչքան է մեզ վնասել այս նույն մտածելակերպը, այս նույն ամեն ինչը։ Եվ հիմա մի քիչ ավելի փակագծերը բացեմ, լավ։ Երբ որ նայում ես, որ ամբողջ ազգի մասշտաբով այս ժամանակահատվածում, բարև Շահեն ջան, այս ամբողջ ազգի մասշտաբով այս ժամանակի ընթացքում հավաքած գումարը, ասում ես, որ փառք ձեզ հայրենակիցներ, ովքեր որ մասնակցել են այդ հիմնադրամի ուրեմն դրամահավաքներին, փառք ձեզ, որովհետև փաստորեն մարդիկ կան, ողջ են, առողջ են եւ մասնակցում են, բայց երբ որ նայում ես մի կողմից ասում ես, որ գիտես, մենք հիշելով մեր անցյալի, օրինակ տեսեք, քայլարշավներ են կազմակերպել եւ այլն եւ նորից նույնիսկ այդ քայլարշավների ժամանակ պետք է երիտասարդները մեր դուրս գային անընդհատ եւ համոզեին, բացատրեին, որ եկեք ժողովուրդ միացեք մեզ, պետքա մենք 100,000-ի հասցնենք մեր թիվը եւ այլն։ Այսինքն այդ ուրեմն իրավիճակը, որ ինչը որ ասենք անցյալում տեղի ունեցել մեր ցեղասպանություն եւ այլն, նույնիսկ այդ թեմայի այդ նյութի շուրջ խոսալուց մեր մոտ առաջանում է մի հատ մի բան, որ մենք ասում ենք, գիտես ինչ, դե մենք, ասենք խոսքի օրինակ, տեր ենք մեր ազգին, մենք տեր ենք մեր ճակատագրին, մեր պատմությանը եւ այլն, բայց հետո դա մոռանում ենք եւ ասենք նույնիսկ այդ առիթից հենց ամիջապես այդ ոգեշնչման, ոգեկոչման օրը անցնելուց հետո հաջորդ օրը լրիվ դառնում է ամեն ինչ լրիվ տարբեր, այդ ամեն ինչը կորում է։ Եվ մտածում ես, ասում ես, գիտես, եթե հավաքվել է այսքան գումար եւ մտածում ես, որ եթե ազգի թվականակը վերցնելով մտածես $7 են տվել ամեն մարդ 11 օրվա ընթացքում, 12 օրվա ընթացքում ամեն մարդ, ամեն մի հայ մարդ տվել է $7։ Օրինակի համար, հա, $7։ Եվ խոսում ես շուրջդ մարդկանց հետ, այսինքն գիտեք, մանավանդ ես իմ բանով, ասենք իմ շրջապատում, ովքեր որ այս տարիների ընթացքում ինձ ճանաչում են, գիտեն, որ ես դրամահավաքներ անող չեմ։ Եթե դրամահավաք եմ արել, Անի ջան, ողջույն, ցավդ տանեմ, պաչիկներ եմ անում քեզ Հայաստանում, գիտեմ ինչ մեծ գործ ես անում, դու համ իմ քուրն ես լավ, համ էլ իմ լավ աղբերն ես, Անի ջան։ Ուրեմն, երբ որ նայում ես, ասում ես, որ գիտես, ասենք այս մարդիկ, որ այդ ճիշտ ես ասում, ինչ արել են քիչ է, բայց հիմա տես ուրեմն այս մտածում ես, ասում ես $7 տալով իմ շրջապատի մարդիկ գիտեն, որ ես փող չեմ հավաքել երբեք դրամահավաքներ, բան, եթե արել եմ ազատամարտիկների համար եղել է ժամանակին, եղել է որ իմ անձնական միջոցներով եմ պարզապես ուղարկել, այդ դրա մասին դուք չգիտեք, եղել է որ ես ուղակի դրամահավաք եմ կազմակերպել, կոպեկ Հայաստանում գնացել են այն ժամանակ Երևանն է խոսում հաղորդաշար կար, լուսահոգի Ալֆրեդը Համբարձումյան իմ ընկերն էր
ինքը այնտեղ կազմակերպեց, նկար անեցինք, որ գնացին վիրահատելու համար դրամը հավաքվեց $8,700 եւ այլն։ Ինչ ես դրամը հավաքանող մարդ չեմ։ Պարզապես ես այն մարդն եմ, որ ես կարող եմ օգնեմ դրամով, եթե կարիքը լինում է, համերգներ կլինի, բարեգործական առիթներ կլինի, պատմական գրքեր պետքա գրվեն, հովանավորություն է պետք, երջանկահիշատակ ցավոք սրտի մեծ ցավով եմ ասում, Արտակ Մովսիսյանը Նեմրուդ ֆիլմ նկարելու համար եւ այլն տարբեր նախագծերի համար դրամա պետք։ Ես մեծ սիրով, որտեվ գիտեք ինչ, իմ տեսակի մասին է խոսքը։ Հիմա այսօր ես պատտվում եմ, հարցնում եմ մարդկանց եւ ասում եմ, որ տեսեք, նայեք, հատուկ նշանակության ինչ որ մի հատ բանի համար դրամ պետք է հավաքենք, պիտի միանանք, պիտի էս անենք, այն անենք։ Մարդիկ ասում են, որ դե գիտես, ասենք խոսքի օրինակ ես 3 տվել եմ, բան կամ անցյալ շաբաթ այսքան ու մի հատ այնպես թիվ են ասում։ Ում հետ որ խոսում ես, մի հատ այնպես թիվ են ասում, որ ասում ես, արա, բրավո, ցավդ տանեմ, ապրես, այդ թիվը որ դու տվել ես, հետո մյուսի հետ ես խոսում են էլ ասում, այսպես մի հատ թիվ եմ տվել, հետո մյուսի հետ ես խոսում են էլ ասում, այսպես մի հատ թիվ եմ տվել, հետո ասում ես, արա, ախպեր ջան, եթե այդ թվերը տենց է խոսքի օրինակ, եթե այդ թվերը մենք բազապատկենք, օրինակ պետքա լիներ 2 միլիարդից ավել փող, բա ոնց է եղել այսքան։ Ու մտածում ես, նույնիսկ մեկը հումորային ինչ-որ մի հատ մի բան էր այդտեղ դրել Facebook-ում երեք, ասում է, որ լրիվը տվել եք, բա ով չի տվել, ախպեր։ Այսինքն, գիտեք ինչ է, եթե մենք պետք է ասենք, որ մենք 3 տվել ենք այսօր, եթե մեկը ասում է, որ ինքը տվել է մի հատ մեծ հսկայական գումար ու դու իրան ասում ես, չէ, դե այն որ մեծ հսկայականը տվել եմ, հիմա այսօր չեմ կարա տամ։ Ասենք կարա ինքը, չէ, հեշտությամբ ասի, եթե այնի տվել եմ, հիմա այսօր էլ կարամ օրինակ ասենք $100 տամ։ Օրինակ երեք այն երիտասարդը, որ եկավ գրասենյակում հանդիպեց, ինքը դրա առաջի օրը $5,000 տվել է, երիտասարդ տղա $5,000 տվել է։ Դրա հաջորդ օրը եկել է իր մորքուր երեխեքի համար $300 այդ երեխեքը, որը սիրուն նկարները նկարել էին, դա բերել է։ Հետո գրպանի $1,000 փող է աշխատել տղեն, երևի իր $1,000 գրպանից անել, ասում է, ես էլ տամ նոր եթամ տուն։ Չի ասում, որ ես փողը ջեբս գնամ տուն, գրպանս վեր դրած գնամ տուն, որ ավելի ջերմ լինեմ, ինձ լավ զգամ։ Մարդը ասում է, ինձ նեղություն եմ ուզում տամ։ Ինձ նեղություն տամ, որտեվ այնտեղ իմ աղբերները զոհվում են։ Չի ասում, որ ես ավելի լավ է լիքը գրպանով գնամ տուն, այդ մարդը էլի է իր բանը։ Հիմա ես ուզում եմ մի հատ մի բան էլի, սենց ուզում եմ վերլուծում եմ։ Ժողովուրդ ինչի համար է, որ մեր տեսակի մեջ կա այս տեսակ մի հատ մի բան։ Մեր ուրեմն ինչից որ դու խոսում ես, ասենք ասում ես, գիտես ինչ, այս ինչ բանը, խոսքի օրինակ հիմա մեր երկրին պետք է այս տեսակ մի հատ մի բան, չէ, իրանք ասում են, հա ախպեր, ասենք բանա, հա դրա համար գիտեմ, ապե դրա մոմենտով։ Ասենք հիմա մարդիկ կան, ասենք արդեն էդի անում են, բան ու սենց ինքը գիտի արդեն էդի կա փաստորեն։ Ու իրանք տվել են դրան, ու իրանք օգնել են, ու իրանք մի բան են արել, որ ասենք այնպես մի հատ մի բան է, ժողովուրդ։ Արա ինչքան կարելի է լրիվը գեներալ լինեն, ինչքան կարելի է լրիվը ճանաչեք, լրիվի են, այսօր ես մի հատ ուղակի ինադու դրել եմ մի հատ մի բանի Facebook-ի մեջ, որ վարչապետը մեր խոսում է, գիշերով զանգ անում զորամասերին։ Ոչ թե դրեմ հաճելի տեսարան չի, վարչապետը քունը կորցրած, սենց մի վիճակ, մութ, բան, սենց այդ, ես դրա համար չեմ դրել այդ վիդեոն, էդի գիտեք չի եմ դրել, որովհետև երբ որ այդ վարչապետը, որպես գերագույն գլխավոր հնամանատար զանգում է այդ առաջնագծի կամ որևէ զորամաս, եւ այդ զորամասին ասում է, որ ինքը վարչապետն է Հայաստանի Հանրապետության, ասում է, այո, պարոն վարչապետ, ասում է, որ հարց է տալիս, ասում է, դուք հիմա այս ինչ զորամաս անուն է տալի, ասում է, ես չեմ կարող դա պատասխանեմ։ Հետո ասում է, դուք հիմա այդտեղ մենակ եք, ասում է, չեմ կարող պատասխանել, ասում է, ձեր մոտ մարդիկ կան, ասում է, չեմ կարող պատասխանել, վարչապետը ասում է, քու ցավը տանեմ, ապրես, որովհետև դու գիտես գաղտնիության նշանակությունը։ Ուրեմն այսօր, եթե զանգում է վարչապետը եւ ասում է, որ գիտես ինչ, զանգել եմ քեզ, հարցնեմ, այս ինչ տեղում ես դու, այս ինչ բաները կա, այդ մարդը ասում է, չէ, չեմ կարա ասեմ, բայց խոսքի օրինակ մի հատ այնտեղ չնգի, մի հատ ծնգլը զանգում է մնգլին ու ասում է մնգլ ջան, ասենք այդտեղ ոնց է ախպերս, այն մնգլը ասում արա ախպեր դե հարց չկա, կամ այդ մնգլը ասում է արա ապեր, ոբշն վարի են տալի մեզ, կամ մնգլը ասում է ապե լրի վեկալել են կապե, բան սենց այս ինչ վիճակը ու ասում է
Արա ապեր в общем հարց չկա, ապե մտածելու բան չկա, ապե ինչ որ դուք մտածում եք հիմա խոսքի օրինակ պետք է մի հատ sense մի բան, ասենք ենթակառուցվածքային ինչ որ հերանեկարային մի հատ մի բան կառուցելու, անելու նախագիծ կամ ծրագիր ինչ որ մի բան ուղեղների մեջ մարդկանց շատ ավելի մեզանից sense մարդկանց եւ այլն Մեն ախպերը դե ապե դե կարևոր չի, որտեղ որ զանգել էինք մնգլին, ապե մնգլը ասեց մա ծնգցնեմ էս այդ ծնգլին, ծնգլն էլ ասեց սենց ախպեր, հարց չկա։ Այդ դրա համար եմ դրել էտի, որ դուք հասկանաք, որ այդ ծնգլ մնգլները երբ որ գալիս են ու կյանքերն են պատմում, ու ուզում են ասեն, որ չգիտեմ, ասենք Ես գիտեմ են սենց են այդի կարևոր չի ապետ որ դու ասում ես հա ապետի սաղ գիտենք ապե բան ապետի պրոբլեմ չկա պես в общем սենց այղես հարցը սենց կլ ժողովուրդ ջան չի կարելի հարկավոր է լուրջ վերաբերվել այս ամեն ինչին հարկավոր է լուրջ վերաբերվել այնքանով որ այսօր պատկերացնենք մենք հասկանանք որ այսօր մեր դժվարությունը պրոբլեմը եւ այլն Գալիս է հենց այդ մտածելակերպից, այն ժամանակ, երբ որ մեկին հարցնում էիր, կանկախ դրանից ինքը տաքսու շոֆերա, թե պատգամավորա, թե ես ինչ ասում էր, ապե հարց չկա, ապե, արա ախպերդ ապե հարց չունի, ապե, ու հետո տենց լիքը մարդիկ ախպերդ հարց չունի, բայց հետո հասկանում էիր, որ երկիրի ներքին իր ամեն ինչից քանդվում, փլվում է, այդ մարդիկ ոչ թե հարց չունեն, այլ հաց չունեն Այդ մարդիկ լուրջ պրոբլեմների առաջ են կանգնած, բայց ասում են հարց չկա, ապե ախպերդ ապե պրոբլեմ չունի, ապե բան ես կոմենկոմ։ Եթե կանանցից որպես ավելի լուրջ մայրերից, ընտանիքի կանանցից, որ երեխեքի հոգս են տանում, եթե նրանք ճիշտ բան խոսային, թե չէ ոչ ծնգլներ ճիշտ բան ասում, ոչ մնգլը, որտեղ իրանք միշտ ծնգլ անելով անցկացրել են անց կյանքը։ Ժողովուրդ, այսօր մենք որ վաղը մի կարճ ժամանակ հետո, եթե Զինադադար բաներեց հաստատվեց կամ ինչ-որ մի բան ավարտվեց այս ամեն ինչը եւ այլն, այդ դրա հաջորդ օրը նորից էլի դուրս է գալու մոռանալու եք այս ամեն ինչը, էլի դուրս է գալու նույն էլի չալաղաճ քյաբաբի կյանքին, էլի նույն, չգիտեմ, ախպերդ հարց չունի ապե բան, այս վիճակով նորից էլի պետքա գնա այս ամեն ինչը եւ շատերը նույնիսկ մոռանալու են, որ ասեն, գիտեք ինչ, հիմա մենք պետքա ունենանք մի հատ ազգային նախագիծ, օրինակ պետքա մենք ամեն անգամ այս գումարը պետքա հատկացնենք, որտեղ դա մեր ազգային պարտքի զգացողությունն է։ Հիմա էդի ասում են կամ վազում են որոշները անում են բան, փառք ձեզ, էլի եմ ասում, ես չեմ ասում, որ գիտեք ուղակի տրամաբանության մասին է խոսքը։ Փառք ձեզ որ անում եք, բայց գիտեք վաղը մյուս օր որ էդի վերջացա, որ մեկը ձեզ ասի, գիտեք, պիտի միանաք, պիտի ես անեք, էսի ազգային պարտքի զգացողությունը, եթե ծնվել ես հայ, ուրեմն պարտք ես։ Այդ հայությանդ համար արժեք ներկայացնես, հայ լինելը թանկ բան է, ամեն մարդ չի կարա հայ ծնվի, երբ որ հայ են ծնվում, դա հատուկ տեսակ է, հատուկ գենոտիպ է, մաքուր ես, pure bred ես, զտարյուն ես, էդի մեծ բան է ասում, գենդ մաքուր է, արյունդ մաքուր է, եսի մեզ այն ազնվություն կա մեջդ արդեն, դու պետք է աշխատես այդ ազնվությանդ վրա լավ բաներ կառուցել եւ այլն տեսակիդ համար պատասխանատվություն կրելու, տեսակիդ պաշտպանելու Ոչ թե պետք է դու սրանից հետո արդեն մենակ ասես, որովհետև ինքը իմ բանն է, ասենք ինչ-որ մորքուրի տղեն է կամ ես իմ ինչն է, ուրեմն ինքը շատ լավն է, այլ դու պետք է արդեն մարդկանց սկսես չափել, հաշվել, ասել ինքը լավ հայ է։ Պետք է սկսեք հայերին, այսինքն հայը պետք է լինի որակական կատեգորիա, դուք հասկանում եք, որակական կատեգորիա, որտեղ որ դուք ասեք ինքը լավ հայ է։ Ու ինքը արժանան այդ լավ հայ։ Հիմա այս աղջիկը անին որ Ստեղ գրում է հիմա անին որ այսօր Հայաստանում է գտնվում գրում է ապրանք առնում տանում Արցախ գիտեք ինչ Ես չեմ ուզում անի համար փակագծեր բացեմ պարզապես ուզում ասեմ ճանաչում եմ իրան եւ ճանաչում եմ այնքանով որ ինքը այսօր իր գործը իր բիզնեսը պրոֆեսիոնալ աշխատակազմը սաղ թողել է այնտեղ հիմա այսօր Հայաստանում է ինչ որ միջոցներ ունի դնում է ինչ որ դուք եք միանում օգնելու այդ միջոցներով էլ եւ այլն ինքը գնում է գործ է կատարում կոնկրետ գործ է կատարում ու գիտեք Հիմա ես օրինակ անին իմ cousin-ս չի, կարող է իմ cousin-ս լինի անի չափ բան չանի խոսքի օրինակ, բայց ես անին ավելի բարձր գնահատեմ ու ասեմ գիտեք ինչ, ոչ թե իմ բարեկամն է, այլ բան է, գիտեք ինչ է, ինքը լավ հայ է։ Եթե մեկին ասում ես ինքը լավ հայ է, ինքը հզոր հայ է, ինքը անփոխարինելի հայ է, այդ մարդու որակական արժեքը պետք է բարձր, այսինքն մենք պետք է սկսենք հասկանալ, որ հայի տեսակը կատեգորիան պետք է ունենա որակական արժեք։
Եվ այդ որակական արժեքը երբ որ բարձրանում է նրանով, որտեվ ինքը որքանով է հայ։ Առավոտ որ արթնանում ես այդ 24 ժամը, որ պատտվում է այդ ընթացքում գնացիր, քնեցիր եւ այլն, այդ 24 ժամանից այդ քանի րոպեն ես տրամադրել քո հայ լինելուն։ Այդ ժամերի ընթացքում վաստակածից այդ քանի կոպեկն ես տվել քո հայ լինելուն, քո արժեքը բարձր պահելուն, քո երկրի սահմանները պաշտպանելուն։ Գիտեք, մենք կարանք նստենք, ասենք, որ օրինակ ասենք ոչխար ազգեր կան մեր կողքը ու իսկապես ոչխար են իրանք ամեն ինչով, բայց ոչխար ազգերը խոսքի օրինակ կարեն իրանք ոչխար հալով հասնեն մի հատ կետի, որ մեզ հազարամյակների պատմություն ունեցող, նախապատմություն ունեցող, չգիտեմ, մշակույթ, գինեգործություն, երկաթագործություն, քարագործություն, ամեն տեսակ, ասենք այն քարի դարից մինչև հիմա սկսած առաջնորդ հանդիսացած հրամանատար մի հատ ազգի բերել են կանգնացնում են մի հատ փաստի առաջ, որ այդ ազգը այսօր մահու կենաց կռիվ պետքա տա։ Մահու կենաց կռիվ պետքա տա։ Հասկանում եք։ Այդ ինչի՞ց է գալի։ Այդ գալիս նրանից, որտեվ երբեք ոչ մեկը չի գնահատել այդ հայ լինելու հանգամանքը, որ հայ լինելը որակական չափանիշ է։ Դրա համար մեկը մեկին արա ախպեր, դե ես գիտես ոնց է ախպեր, ասեմ քեզ, ես ասենք հայերի հետ չեմ աշխատում ապե։ Հիմա ամերիկացիք են ապե, ասենք մենք ամերիկացիք հետ ապե, դե գիտես նենց այդ օտարների բաների, ասենք այդպես շրջապատը բան։ Այտենց մարդու որ լսում եմ, ուզում եմ ասես բռնեմ մազերից ու գլուխը մի 10 անգամ խփեմ բետոնին, այտենց մարդու, որ ասեմ արա այ անասուն։ Դու կերազեիր, որ որևէ հայ քեզ վստահեր, քեզ բարև տար, այ չմո, որ քեզ արժեք տային ու քո խոսքը իրանց կյանքում անցներ ու տեղ ունենար, այ ոչնչություն։ Ու դու եթե քո ազգին այտենց ցածր ես դասում, թքեմ ես քո երեսին։ Իրանց թվում է, եթե դու թանկարժեք մեքենայով գնացիր մի տեղ, եթե չգիտեմ, քեզ դիտում են որպես ֆինանսապես կայուն անձնավորություն եւ այլն, ուրեմն քո մոտ հետույք մտնելու իրանց միակ ճանապարհը այտենց մի հատ լոշտո բան խոսալուց է։ Կամ տես սպիտերիս վրա ասենք գրած, ասենք Զիլիա գրած, կամ չգիտեմ Ստիֆանո Ռիչիա գրած։ Սաղ զիբիլա։ Այ այս իմ սպիտերի վրա գրած our wounds are still open, հայի խանութից եմ առել, հային եմ օգուտ տվել, որ հայ ես փողը աշխատի, ու էսի իմ համար ավելի թանկ է, քան թե ցանկացած զիլի ու համեստորեն գիտեք ինչ, այդ զիլիներն էլ հիմա այսօր չեմ առնի, որ ինձ գյուլեն չեմ առնի, որտեվ այսօր ես ինչ որ կարողանում եմ, դնում եմ նրա վրա, որ պետք է գնում է Հայաստան։ Ես իմ տան մեջ որ շինարարություն եմ անում քաղաքից դուրս, այդտեղ այսօր ասում եմ այդ փլամինգի գործը եկեք չանենք, տղերք։ Այդ փլամինգի գործի փոխարեն եկեք այդ կաֆելը ուղակի շարեք, վերջացրեք, փակեք, որտեվ արդեն բացված է։ Ինչ ուզում ալինի ջանդամին լինի, եթե հետո վաղը միսօր ջուրեր, ինչ որ ուզում ալինի, բայց եկեք ես չեմ ուզում էլ փլամրին էլ ավելորդ մի հատ գումար տամ եւ այլն, ավելորդ չէ, այդ մարդիկ աշխատանքի դիմացան թողներող լինեն ինձ արեստավորները, արեստավորների ձեռքը համբյուրում եմ, էդի չի հարցը, հարցենա ես չեմ ուզում էլ ծախսեմ, բայց ցանկացած ժամանակի իմ կյանքում այդ ապրանքները առնելը կամ ասենք ինչ որ հիմա եթե գարդիրոպի մեջ կալեցրած, ես թքած ունեմ դրա վրա, այսօր տուն էի գալիս մեքենայով, ասացի ջուր պետք է առնեմ խանութից, որտեվ ջրի ապարատ կուխնի սաղ քանդած վիճակում է, արդեն մի ամսից ավել է։ Ջուր պիտի առնեմ, տղես ասեց, պապ անցար, բա ոնզը։ Ասի տղես, ես ոնզ չեմ կանգնելու, ոնզ մարքեթը, բա ուր ես կանգնելու, ես ճանապարհի ասեցի հայի խանութն եմ կանգնելու, հայի խանութից առնեմ ջրերը։ Մեծ յաշիկով չունեն, փոքր բաներով է, ավելի շատ կառնեմ։ Հայի խանութի ջուրը ավելի թանկ է նստում, քան թե այն ոնզի ծախած մեծ եկքա եսին ինչով որ տալիս են, բայց ասեցի ինդեղից կգնամ կառնեմ տղես։ Ու ասի իմացի սրանից հետո կյանքում, երբ որ քո առևտուրները տանում ես, եթե հայը այդ ապրանքի հետ գործ ունի, հայի հետ արա քո գործը։ Այ որակական արժեքը հայի պահելու, պահպանելու, այ սրանով ենք պահելու, որ վաղը մյուս օր, երբ որ մեր դիմաց, ու գիտեք ինչ, էսի երեք չսկսավ, դրանից առաջ չսկսավ, հազարամյակներ շարունակ մեր ոնց որ մեր հետևից անընդհատ ընկած են, անընդհատ ինչ որ մեկի կոկորտի փուշն ենք դառել, ոչ կարում է կուլ տա, ոչ կարում է թքի դուս այդ անտերը, անընդհատ մի հատ ինչ որ մի բան սարքվում է, անընդհատ մեր կյանքի շուրջ մի հատ մի բան է ձևավորվում, որ մենք մեր բոլոր ստեղծագործությունների, հաջողությունների ամեն ինչերի մեջ պիտի գանք անընդհատ մի հատ շփվենք մի հատ ինչ որ մի բանի հետ, ինչ որ մի այլանդակության հետ, որ մեզ փորձեն նորից քանդեն։ Սարքեցինք օրինակ ասենք մեր Արցախ հայրենիքը, մայրաքաղաքը նրա սարքեցինք հրաշք, մարդիկ ասում են Շվեյցարիա, գիտեք ինչ Շվեյցարիան թող ասի ինքը ես չեմ գլուխ գովում, բայց գիտեք ինչ սարքեցին, չէ, այդքան ավերակությունից, այդքան ամեն
Այսօր գնացին կրակեցին, գիտեք ինչ, թող մենք ազգովի այնքան պատրաստ լինենք, որ մեզ ոչ մի նման բան չվախացնի կյանքում։ Բայց էլի եմ ասում, ժողովուրդ թարք տվեք այդ բանը, որ մեկը մի բան, ախպեր, հա, դե ապետի հարց չկա, ապե։ Զանգել են բան ապե, ասել են, ոբշմ սենցա բան ապե։ Արա ժողովուրդ ջան, մոռացեք, եկեք մի քիչ լրջացեք, իսկապես խելք ունեք, այդ խելքը ձեր փակվում է, գիտեք ինչով։ Այդ ապուշ բարերով, այդ հարց չկաներով կամ եսի ինչերով փակվում է մեր ուղղակի սեկրետը անգնում այդ ապուշ արտահայտություններով։ Հենց այդ րոպեին, որ ասում ես հարց չկա, մոռանում ես արդեն, որ քո տրամաբանական այդ ցիկլը պետք է աշխատի, որտեղ ընկնում ես հարց չկայի հույսին։ Ու ընկնում ես արդեն մի հատ լուրջ խնդրի առաջ։ Ես ուզում եմ, որ մենք այդ դրանից դուրս գանք, այդ վիճակից դուրս գանք։ Մենք այդ վիճակից պիտի դուրս գանք։ Մենք պետք է ունենանք ազգային մտածողություն, պետք է չդադարի սա մեր մեջ կյանքում եւ ոչ թե պիտի հաշվենք, ասենք, գիտես ինչ, մարդը 11 օրվա մեջ $7 փող ենք տվել։ Բայց ում հարցնում ես հազարներ ա տվել։ Չէ, ես գիտեմ, որ տվել են հազարներ որոշ մարդիկ։ Հազարներ, որտեվ այդ մարդիկ, ասենք, խոսքի օրինակ բերել են, ինձ էլ են տվել, չէ՞, երեք էլի մեկը եկավ $5,000 բերեց եւ այլն, տվել են այդ չեկերը գրել են, տվել են, չէ՞։ Հիմա պետքա մենք հասկանանք, չէ՞, ես էլ եմ գրել, տվել եւ այլն։ Գիտեմ, որ տալիս են մարդիկ, բայց գիտեք ինչ, ուրեմն լիքը մարդ չի տվել։ Ուրեմն լիքը մարդու չի հետաքրքրում։ Մենք պետք է հասկանանք, այդ մարդկանց վիրավորանքը ինչ է իրանց սեփական ազգից կամ տեսակից։ Ինչի իրանք չեն մասնակցում, ինչի իրանք չեն արթնանում։ Դուք հասկանում եք, ուրեմն որոշ մարդկանց մոտ ինչ տեսակ շեղում գոյություն ունի, որ այս վիճակը, որտեղ գենը պետք է ճճա իր մեջից, որ ստեղ ծնված երեխեքը ճճում են իրանք մեջից, ստեղ ծնված երեխեքը, որ կյանքում նույնիսկ Հայաստան չեն եղել, արթնանում են ու ասում են, գիտես ինչ, սենց բան կարդացի, գալիս են ոգևորված բան, նստում են այն մեր ու մանուկ, նստած սենց լարված, թե ինչ է կատարվում, ինչ է լինելու, երեխեքը տեսակ, հա, երեխեք, փոքր երեխեքը վերցրել են, նկարել են օթանավերը, Արցախի տատի, պապին եւ այլն ներկել եռագույներով, դրել իրանց ունեցած, չունեցած փողն էլ հավաքել, դրել էին, ուղարկել էին որպես բարեգործություն։ Որակ է, բարձր որակ, բայց դրա հետ զուգահեռ նայում ես ասում ես, բալա որտեղ այստեղ ինչ-որ մի բան կաղում, ինչ-որ մի բան չի արթնանում, ինչ-որ մի բան իր տեղը չի ընկնում, որտեղ է, որտեղ մարդիկ ինձ թվում է, որ իրանք ամեն ինչ գիտեն։ Դու ինչ ասում ես, իրանք գիտեն։ Արա, կարևոր, օրինակ, ես չեմ ասում եմ, մեկ ուրիշի ինձ ասում է, որ սենց մի հատ մի բան, ես ասում եմ, որ նայեք, գիտեք, եկեք ոչ մի, կարող ենք մենք ազգովի սկսենք վստահել որոշ բաների, կարող ենք մենք, չէ, դու գիտես, որ ասենք խոսքի օրինակ ապե հարց չկա, նենց բաներ են, այս մարդիկ ասենք նենց բաներ գիտեն, այս բաները ծրագրեր ապե ոբշմ ապե դեմը խաղ չկա, բան ես կոմենքում, արա չի կարելի տենց, հերիք եղավ, այդ դրա էլի եմ ասում, երբ որ մենք սկսենք հասկանալ, որ մեր ազգային որակական այդ չափանիշը պետք է բարձրացնենք, որ մեզ ասեն լավ հայ է։ Երբ որ մենք սկսենք մարդկանց չափել իրանց լավ հայ լինելով, ոչ թե եթե ես եկա թանգանոց ավտոմեքենայով կանգնեցի, իջա ավտոյից, սև աչկերով, սև մազերով, նայեցին ասին, արա, ապես, մեր աղբերն արա, բա ոնց, չէ, ես իմ որակական արժեքը եթե պահպանեցի, իբրև հայ, կարողացա այդ մարդու երեխաների հետ շփվելուց իրանց հայկական մի հատ արժեք տված լինեմ իր երեխաներին, որ այդ երեխաները մի բան վերցնեն ինձանից, ու հետո իրանց պապային ասեն, այն հոպարը գիտես ինչ ասեց պապ, այն ասի ինչ ասեց, այն հոպարը ասեց, որ երեխեք, օրինակ ասենք դուք ձեր ապագայի համար ինչ ծրագրեր ունեք, հարցեր տվեց մեզ, հետո այդ հոպարը մեզի ասեց, որ երեխեք, գիտեք, եթե դուք չշեղվեք ձեր ճանապարհից, եթե դուք մտածեք, որ ձեր անունը մաքուր պահեք, կրեդիտը մաքուր պահեք, որ վաղը մյուս օր հանկարծ ինչ-որ մի պաշտոնի գնալու համար բան, որ ձեր անցյալը ստուգեն, ոչ մի կեղծ չգտնեն, դուք կարողանաք հաջողվեք, ուրեմն ձեր դիմաց ոչ մի բան չի կարող փակել։ Այն հոպարը ասեց, ինձ դու ստեղ ես ծնվել, հա, կարող է դու նախագահ դառնաս վաղը մյուս օր։ Վաու, պապա, գիտես կամ օրինակի համար երեխեք, ասենք դուք տատի, պապի հետ շաբաթը քանի անգամ եք հանդիպում կամ տեսնում եւ այլն, տատին, պապին օրինակ ձեզ ինչ են սովորած, ոտանավոր սովորացրել է տատին, պապին քեզ, այսինքն ինչ որ ազգային մի հատ արժեքներ, ասեն, արա աղբերը նենց լավ հայ է այդ մեր աղբերը,
ամեն անգամ հանդիպելուց ասենք գիտես ընտանիքի հետ շփումը բանը երեխեքի հետ շփումը էս կոմ են կոմ ժամը կդնի իրա կնստի երեխեքի հետ խոսա իրանց դպրոցից կհարցնի էս կանի են կանի ապագայից կարիերայից եթե 16-17 տարեկան երեխա դրանց համար բիզնեսից բանից ամեն ինչից կխոսա որ այդ հետի կլինի որակական արժեքի բարձրացում ոչ թե որ Rolls-Royce-ով գնացի այդ ինչ տեղը կամ ես իմ Ferrari-ով գնացի այդ ինչ տեղը թքած ունեն բոլորը այդ տեսակ զիբիլների վրա ու այսօր ավելի ապացուցում որ դրանք սաղ զիբիլներ են ավելի աչքիս փուշ են երևում այդ տեսակ բաները այսօր աչքիս փուշ են երևում ու այսօր մենք պետքա կարողանանք այդ վիճակը այդ մակարդակը որ այսօր մենք մեր մեջ զգում ենք դա պետքա կարողանանք մենք դրա վրա դա դնենք որպես պլատֆորմ ու կառուցենք ու ասենք սրանից հետո տհաս խոսակցությունները պետք չեն ունենալ սրանից հետո պետք չի օրինակի համար ասենք բան անել ասել որ գիտես ես բանա այս ինչ հարցը կարամ ես ձեով լուծեմ ինչ հարցը լուծի ապետ չի անպայման որ օրինակի համար ասենք քեզ մեծարեն որ դու ինչ որ մի բան անես արա վրետ ունեցի ազգային պարտականություն զգացողություն որովհետև եթե դու պատկերացնես որ քո տեսակը վտանգված է այն աստիճան որ կարող է ինքը հանկարծ նորից ասենք այն նույն վիճակների մեջ ինչ որ մեր պապերը մեզ պատմել են որից որ մեր մեջ առաջացել է ոմանց մեջ սարսափ ոմանց մեջ ջղայնություն ոմանց մեջ վրեժի զգացողություն հույսով եմ շատերի մոտ ավելի վրեժի զգացողությունը որ մենք կարողանանք պայքանենք մենք մեր գենը չուրանանք մենք պետք է ազնիվ լինենք մենք չենք կարա սխալներ թույլ տանք մենք իրավունք չունենք սխալվելու մենք պետք է կարողանանք հաղթենք եւ մենք պետք է կարողանանք հետ բերենք մեր հողերը եւ այլն գիտեք այն եղածը պահելու մասին էլ մտածողներ կան որոնք որ ասենք մտածում են գիտես այդ եղածը պահենք հետո մեկն էլ կա խմելու ժամանակ լրիվ հետ է վերցնում լրիվ հետ է բերում եւ այլն ոչ մեզ պետք է ընդհանուր ազգային մտածելակերպ ազգային գաղափարախոսություն ազգային տրամաբանություն եւ դրա մեջ մենակ մենք կարող ենք գտնել մեր ապագայի ինչ որ որևէ երաշխիք այսքանն է ուզում ասել այսօր ուրախ եմ որ հարաբերաբար այսօրվա ընթացքում մենք վատ լուրեր չենք լսել ընդհակառակը ինչ որ լսել ենք տեսել ենք որ մեր մոտ առաջ խաղացումներ եւ այլն մեր բոլորի բարի մաղթանքը սերը կամքը եւ աջակցությունը թե ֆինանսական մի վարքյան մի դադարեք ելի եմ կրկնում մինչեւ դուք չզգաք ձեր վրա նեղություն որ դուք այսի առնելու փող չունեք վաղը քիչ եք եթալու առևտուր անեք մի բան պակաս եք առնելու որովհետև օգնելու եք ընդեղ որովհետև ընդեղ այսօր երեխեք կան կանգնած որոնք որ չեն ասում երեք արդեն կռվել են վաղը հետո եմ տուն ապե հերիքա դելի ինչքան կռվանք հիմա ապե դե հերիքա էլի ինչքան տվինք ապեր ասենք տվինք պրծանք էլի ապեր երեք տվինք էլի ապե երեք ապե միտեղ տվել եմ ապե 20000 ապե խոսքի օրինակ կամ 30000 տվել եմ ապե միտեղ բան ոբշում հեսա երկու շաբաթից էլի եմ տալու ապե երկու շաբաթից էլի ես տալու բրավո մալադեց ախպեր մալադեց մարդկա ասում մի վարքանը հաշիվա որ այդ սահմանի բերանին մեր երեխեքի կյանքը վտանգված է մի վարքանը մի օրը կասկածելով ես քնում եթե աշկդ կպնում ա որ ասում ես արա լուսը բացվի արա հանգարց չբացեմ այդ անտերը թերախոսը սենց ու մեկ էլ մի հատ ինչ որ բան գրածելնի որ երեխեք են էլի կամ ինչ որ մի հատ ջոկատի վրա կամ ինչ որ այդ Պորնիկի զավակները մի հատ ասենք, չգիտեմ, քաղաքում մի բանի վրա Ստեփանակերտում էլի մի բան են գցել, այնտեղ էլի զոհեր ա եղել, հասկանում եք։ Մարդկա տենց է մտածում, որ այդ գիշերը ոնց եմ լուսացնելու Տեր Աստված, առավոտը հանգարց վատ լուր չառնեմ, հանգարցին բան չարեմ, մարդ ասում ապա երկու շաբաթից էլի կտանք, ախպերս հարց չկա։ Ժողովուրդ, չենք կարա երկու շաբաթից տանք։ Մինչև մեր կյանքի վերջը պետք է տանք։ Այ էդիա, որ լինելու է մեր հայկական պարտքի զգացողությունը, մինչև կյանքի վերջը։ Մինչև կյանքի վերջը։ Ես հիմա շերեմ անելու մի բան, որ այսօր գնացի տեսա ուղակի հիացա իմ գրասենյակում մեր կազմակերպությունում աշխատում է մեր underwriter մի աղջիկ հայուհի, լավ հայ։ Այս բարեկամներիս հետ էլ չեմ հայմատում։ Ես ասում եմ լավ հայ, Լիլիթ Պողոսյան։ Իրա բարեկամները կանայք իրանց ընտանիքի
Գիտեք, այդ լավ բան է, չէ՞ որ ընտանիքի կանայք ես ասում, ասին ասենք տեքոր կնիկներ են էսեն, այդ կոչվում է ընտանիքի կանայք։ Հիմա մարդիկ այնքան իրարից հեռացել, որ չեն ասում մեր աղջիկերքը։ Այն ժամանակի մամայիս ջայլ ժամանակը այդ որ ասում էին մեր աղջիկերքը, ասենք հիմա տեքոր կնիկներ են, բան են, հարսեր են, էսեն են, լրիվ է այդ ընտանիքի աղջիկներն էին, իրանք էին, մեր աղջիկերքը բան եւ այլն։ Այսօր իրանից որ այդ բառը լսեցի, ասում, մարմինս փշակա, որ մեր աղջիկերքը ինչ որից է լավ հայ, արժեք, լավ հայ։ Այդ լավ հայ իր բարեկամները վեր են կացել, գնացել են ոսկերչական խանութ, տարել են իրանց ոսկեղենները, հանձնել են, գիտեք, ոչ էլ ծախել են թանկ գնով է, որպես լոմ ոսկի տարել են ծախել են, այդ փողերը վերցրել են ու ուղարկել են Հայաստան։ Գիտեք ինչա, ինչ զգացողություն պետք է այդ մարդիկ ունեն իրանց մեջ։ Այդ մարդու որակը կոչվում է որակական արժեքը իր բարձր, ինքը լավ հայ է։ Այդ իր ընտանիքի աղջիկեր որ ասում են, այնքան եմ ուրախան, որտեղ այդ ընտանիքը արդեն այնքան են հերույացրել, սենց բաներ արել, ձևականություն, կապիկություններ էս երկրում մանավանդ ստեղծել են, ասենք ձրի ծերերի համար տներ տայել են, ընտանիքները քանդվել է, ծերերը միտեղ են ապրում, մյուսները միտեղ են ապրում, low income housing, չգիտեմ ինչ բան էս, ծրագիր էլի քանդելու են, որ բաժանիր, որ տիրեսը լավ աշխատի։ Ամեն դեպքում հիմա այդ համակարգին զոհ չգնացած մարդիկ կան էլի սենց բաներով կետ սենց մնացած պահպանված օջախներ, հա։ Այդ օջախը օրինակ պահպանված, այդ օջախի աղջիկերքը կնանիքը, Աստված ձեզ պահի, ձեր մայրությունը գնահատված է, օրտնված է եւ այլն։ Դուք այսօր որ գնացել եք ծախել այդ ձեր ոսկիները տարել եք լոմի տեղ տվել, որտեղ ոսկինյանից բան չի ներկայացնում։ Եթե հայրենիքիդ հարցն է դրված, եթե քո լինելու չլինելու հարցն է դրված, եթե քո երեխեքի աչքերի մեջ նայելուց դու տեսնում ես այն մյուս երեխեքի ցավը, որ դու պատկերացնում ես քո 18 տարեկան երեխեն մտածում ես գիշերը որ տուն է գալիս, ասենք մի քիչ ուշ է գալիս, հանգարց խառնվում ես իրար երեխեն, չվախեն հանգարց երեխեն, ասես չի պատկերացնես, բայն երեխեն են ցուրտ տեղը, այն որ հազարումի դուշման են, որ են անտերները ինչ տեսակ զենքեր ասես բերում են, այդ երեխեքի դեմ այդ երեխեքը բայց էլի դուխով խոսում են, ասում են թող մեր մայրերը հանգիստ քնեն, մենք սենց կանենք կամ գինիլից երկելով գնում են բանամ, այդ երեխեքը այսօր այնտեղ կանգնած են, դրա համար այս կնանիք իրանց ոսկին դրել են լոմի տեղ ու ինքը իսկականից լոմը ու դրա համար էդի ծախում են ու ուղարկում են ճակատ ու ուղարկում են հայրենիք։ Այդ է, որ մենք պետք է հասկանանք, ոչ թե արա դե մենք ախպեր տվինք այսա մի շաբաթ հետո երկու շաբաթ էլի կտանք ախպեր, բան ասենք հիմա էլ բան է էլի ասենք, գիտեք։ Այսքանը ավարտում եմ, խոնարհվում եմ մեր բոլոր զինվորների, մեր բոլոր հայրենակիցների առաջ, ովքեր այսօր այն տատիներն էլ, հա, գիտեք, այն որ սենց նստած իրանց այն գյուղը պահում են, դուք էլ եք զինվոր տատիներ, ձեր ցավը տանեմ, ձեր ձեռքերը համբուրում եմ, բոլոր այդ տատիների ձեռքերը համբուրում եմ հատիկ, ձեր ձեռքը թող անպակաս լինի այդ երեխեքի, այդ օջախների գլխից։ Գոնե մեր հայրենիքում չփոխվի այդ տեսակ բաները, ոնց որ ստեղ փոխվեց, տատիները գնացին ապրում են ինչ-որ առանձին շենքերում, բաներում, չգիտես, ինչ-որից է, համբուրում եմ բոլորիդ, շնորհակալ եմ բոլորիցը ձեր ուշադրության համար, եկեք փոխվենք, էլի ժողովուրդ, եկեք փոխվենք մեր լավի համար, եկեք փոխվենք վասն մեր երեխեքի ապագայի, որ մեր երեխեքը գոնե ապագային այս նույն թեման չունենան, իրանց մոտ ամեն ինչ լի ու բոլ լինի, իրանց մոտ ամեն ինչը ապահովված լինի, իրանց ազգային ֆոնդը մեծ լինի, իրանց ազգային բազան մեծ լինի, որ իրանք չմտածեն սենց բաների մասին, որ մեր մեջից հանենք են պոռնիկներին, ովքեր որ 2 կոպեկի համար կարան ծախվեն, ովքեր որ երբ որ պետք է ազգային ինչ-որ մի բաներից մի բան հետ վերցվի, պայքարներ ա գնում, էսա գնում, էնա գնում, այդ ժամանակ երբ որ մենք պետք է պայքարենք մինչև վերջ, Են ով որ արանքից 2 կոպեկը վեկայելա սկսում աղոթել է դիմացինի համար չգիտես ինչ հետույքից մուտքեր ա գտնում եւ այլն ու մեկ էլ տենում ես որ ընդհանուր մեծ ազգային արժեքի ա վնաս տվել այդ սրիկան այդ իր 2 կոպեկի համար ու ասում ես արա բա թաղվես դու կարելի էր այսքան ավելի մեծ բաներ ընդհանուր ազգային արժեքները ավելի հզորացնելու համար ու դուք 2 կոպեկի համար գնացիք մտակ հաստաղիկ Շնորհակալ եմ բոլորիցդ Էլի եմ կրկնում, համբուրում եմ բոլոր այդ մարդկանց ձեռքերը, ովքեր ծնել են, այն մայրերի ձեռքերը, ովքեր ծնել են այդ զավակներին, ովքեր որ այսօր կռվում են, ոչ մի բառ չկա, որ կարող է մեղմացնի հայ մոր վիշտը, ով որ կորցրել է զավակ։ Այդպես բառ ուղղակի գոյություն չունի։
այդ բառը միայն կարող է արտահայտվի այդ մարդու հոգու մեջ, այդ կնոջ հոգու մեջ, միայն այն զգացողությունից, որ իր զավակը իր հայրենիքի համար պայքարել է եւ ինքը հերոս է ծնել։ Ինքը ուղակի հղիություն չի ունեցել, ինքը հերոս է ծնել։ Եվ իրանց համբերություն եւ ուժ։ Աստված ձեզ պահապան, ժողովուրդ ջան։ Ստեսում ձեզ։